հիմա մենք գնում ենք մեր շահառ հիմնադրամի շահառ ընտանիքներից մեկին այցելության։ Ասեմ, որ մեր մոտ ավանդույթ է, մենք հիմնադրամը, որ բնակարանները հատկացնում է, որպես սոցիալական բնակարաններ, մենք բարբերաբար այցելում ենք, քանի որ դա հիմնադրամի սեփականությունն է, բնակարանը, այցելում ենք ընտանիքին, ծանոթանում ենք պայմաններին եւ ուրեմն փորձում ենք հասկանալ, թե ինչ է փոխվել իրենց կյանքում։ Գյումրին առանց տնակների հիմնադրամն է, արդեն շուրջ 2 տարի է, որ գործում է։ Հիմնադրվել է Գյումրու համայնքի ղեկավարի կողմից, ձևավորվել է հոգաբարձուների խորհուրդ 21 հոգուց բաղկացած, որը մինչև վերջերս ղեկավարում է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը, եւ հիմնադրամի հիմնական գործառույթը Գյումրին տնակներից ազատելն է։ Այդպիսի մեթոդով արդեն 29-րդ բնակարանը մի շաբաթ առաջ հանձնեցինք։ Համայնքի աշխատակիցները իրենց աշխատավարձից փոքրիկ մասհանումներ են անում, բայց մնա դա իհարկե մեծ գումար չէ, ընդամենը ընդանուր բյուջեի շուրջ 10%-ն է կազմում, իսկ մնացած գումարները մենք փորձում ենք հայտարարել տարբեր բարերարներից, կազմակերպություններից, ինչպես նաև միջոցների հայտարարման միջոցառումներ ենք իրականացնում։ Բարդ ես։ Հյուրեր կընդունեք հիմնադրամից։ Չենք ընդունել, համետ եք, երկար ժամանակ չեք եղել։ Տունը կաշխատիս։ Հա, հիմնականում Ելավ ենք գործից այդ կաֆեից։ Մնացից տան գործերի։ Հա։ Միջոցառումներ են կազմակերպում։ Այս անգամ ուրեմն Գյումրու ժողովրդական գործիքների նվագախմբի եւ մի շարք հայտնի ժողովրդական երգիչների հետ համատեղ որոշում կայացրեցինք բարեգործական համերգ իրականացնել Գյումրու պետական դրամատիկական թատրոնում եւ համերգի հասույթը ամբողջությամբ ուղղել որևէ մի ընտանիքի ուրեմն բնակարան ձեռք բերելուն։ Միջոցառման ավարտին անցկացրեցինք վիճակահանություն եւ հանդիսատես երեխաներից մեկը մոտեցավ եւ բոլոր շահառուների տնական հասցեները նշված էին եւ վիճակահանություն կատարեց այդ երեխան հանդիսատեսներից մեկը եւ դուրս եկավ Յուզվաշյանների ընտանիքի տնակի համարը։ Եվ մենք տեղում նաև Բարսախոսը միացված վիճակում զանգեցինք եւ այս լուրը հայտնեցինք Յուզվաշյաններին։ Իրականում այդ պահին պատասխանը անորոշ էր, հավանաբար իրենք պատմեն թե ինչպես է եղել, հավանաբար իրենք չէին հավատում կամ էլ մտածում էին, որ ինչ-որ, չգիտեմ, կատակ է կամ նման մի բան։ Եվ այդ պահին ասեցին լավ, շնորհակալություն եւ հեռախոսը անջատեցին, բայց հետագայում արդեն երբ որ մենք այցելեցինք եւ նաեւ ասեցինք, որ դա այդ լուրը հաստատ է եւ դուք բնակարան եք ունենալու, վիճակահանությամբ ձեր ընտանիքն է ընտրվել, նոր իրենք համոզվեցին եւ միասին այս բնակարանը ընտրեցինք ու հատկացրեցինք այս ընտանիքին։ Գյումրին առանց տնակների հիմնադրամը կարելի ասել բավականին առանձնահատուկ է որպես հիմնադրամ, քանի որ որպես այդպեսին լինելով քաղաքացիական հասարակության կառույց, ինքը հիմնականում փորձում է միջոցներ հայտարարել, բարեգործներ գտնել, միջոցառումներ կազմակերպել եւ խնդրին լուծում տալ։ Ժամանակի ընթացքում բարերարների թիվը գնալով ավելանում է։ Կարծում եմ, որ սա պայմանավորված է հիմնադրամի նկատմամբ վստահության աճով, մինչև հիմա Գյումրիում ունենք դեռևս շուրջ 3000 տնակներ, որոնցից 2400-ում ընտանիքներ են բնակվում։ Մնացածը փակ տնակներն են, այսինքն այդ վերահսկողության պակասի, կաշառակերության եւ կոռուպցիայի պատճառով է, որ մինչև հիմա առկա են այսքան տնակներ։ Ցավոք սրտի կան ընտանիքներ, որոնք
որոնց համար տնագում բնակվելը դարձել է ապրելակերպ եւ նույնիսկ համապատասխան բնակարանային պայմաններ առաջարկելու դեպքում իրենք օրինակ հրաժարվում են կամ բնակարանը ցավոք ունենք դեպքեր, երբ որ ընտանիքը բնակարան է ստացել եւ չի տեղափոխվում իր բնակարանը, այլ բնակվում է տնակում, քանի որ այդ տնագում բնակվելը տալիս է օրինակ նպաստի հնարավորություն, քանի որ պետության կողմից այդ անտարբերությունն առկա էր, այդ խնդրի հիմնան վրա է, որ հիմնադրամը հիմնվել է եւ ձևավորվել է օկաբարձուների խորհուրդ, ովքեր իրենց կամավոր աջակցությունը եւ ներդրումն են ունենում, որովհետեւ ի վերջո Գյումրիում խնդիրը հիմնովին լուծվի։ Գնահատակցվում են բնակարաններ ոչ սեփականության իրավունքով, որովհետեւ ընտանիքները հնարավորություն չունենան վաճառել եւ վերադառնալ ուրեմն նույն տնակները եւ երրորդ ամենակարևոր խնդիրը ցանկացած տնակից դուրս եկող ընտանիքի հետևից պետք է տնակն անմիջապես ապամոնտաժել եւ եթե այս ծրագիրը կառավարության, քաղաքապետարանի, ինչու՞ չէ նաեւ քաղաքացիական հասարակության մասնակցությամբ կյանքի է կոչվում, առաջիկա տարիներին հնարավոր է Գյումրին ազատել տնակներից։